ես բանջարյան սազանդարն եմ, արա հավքին, հավքին այդ վրանները, հավքին տարան, տարան, արա բա ոչ մեկ չի մտածամ, համիկ ուր են այդ նախքինները, ուր եք արա, դուք ուր եք արա, գիտեք ինչ էր արի արա այդ վրանները, այդ Ֆրանսիայի հրապարակում, որ տնգծրել էին, արա վարձով էին տալը, արա վարձով արա, կայֆաբատ են հիմա ալնում արա, ես իմ որ դեղ այլինք արա, վարձով պատկերացնում եք այդ բաղե փողի գումարները էդի, էդի քանակ արա, վարձով էին տալը, հիմա մի հատ նախկին չի մնացե քաղաքտեղ, սաղ գնացել են բադեն, բադեններում որ էդի, մսխեն մեր ժողովրդի մսխեն, մերի փողը, որը մենք վախտին էլ չունենք, համիկ էլ բաբշե չունենք, բայց իրանք մսխում են մեզիկ, մեզիկ մեր փող, ժողովրդի մեր, մեզիկ, իրանք թալան, թալան, ալան, թալան, տարան մսխամ են, մսխամ, արա ասում են հիմա էլ բան են ուզում, գնան բան, Իտալիայի հրապարակում բան անեն, վրաններ խփեն, արա ես ինչ անկուշտ եք, արա լապ համանից կդրվել եք, բայց խասյաթը չեք թարգելի էդ եվրոպաներում ֆրֆրալը, չէ, չեք թարգել, Ֆրանսա, ես իմ Իտալիա, բա գնացեք բանը խփեք վրաններ, արա Սախարովի հրապարակում, արա, բա խիչ եք էդ, որովհետևս դուք չեք գնահատում արվեստը, արվեստը, այդ Սախարովը բաներ չէ, էդ ռուսական, էդ ինչ էր, գրող էր, զարման բան նկարչից դեր ինչ էր, բայց ձեզիկ արվեստը չի հետարքրը, մարա ձեզիկ մեզիկ բանա մենակ փողնա, մինակ փողնա հետարքրը, որ թալնեք մեզիկ մեր փողերից, մեր արա վրանը տակը մտնեք, արա վրանի տակ, վրանը ետ, արա ջը,